Ambastanianներից ում եք ճանաչում։ Արիկյան։ Ում։ Երկրորդ։ Բարձր ասեք։ Երկրորդ։ Երկրորդ ո՞վ է։ Ազգանուրջ։ Անուն ասեք։ Չեմ հիշում։ Լավ, ձեռքով։ Ես կողմից երկրորդ։ Արիկյանցին։ Բարգատ Արիկյանցին։ Փոխհարաբերությունները։ Չկա փոխհարաբերություն։ Առաջարկում եմ այդել այն ամենը, ինչ ձեզ հայտնի է սույն գործի առնչության, մասնավորապես դատարանին և դատարանության մասնակիցներին հետարկում է, արդյոք դատական դեպարտամենտի համապատասխան ծառայությունում աշխատելու ցանկություն կանոնակին դրսևորել եք, կետուղության քայլերի դիմել եք, արդյունքի ասել եք, ընտրեմ։ Ես հեռուստացույցով ռեկլամա տեսել եմ իրանց գրած։ Քիչ բարձր էլի, նորից ես կգնում եմ, մի քիչ բարձր, որ լսեմ, մարդիկ չդարվեն արհեստական։ Ընդհանրապես։ Հեռուստացույցով ռեկլամա տեսել եմ, որ ընդունում են աշխատողներ, գնացել եմ, դիմել եմ իրանց մոտ։ Ուր եք գնացել, ում եք դիմել, մի քիչ ինֆորմացիա, ինֆորմատիվություն։ Հասցեներով չեմ հիշում, այդ Ռայկում։ Ռայկում։ Քանակեր այդ լամպերի գործարանի կողքը արջություն։ Գնացիկը տեղ ու եք դիմել։ Երկրորդ հարկը եմ կադրի բաժինն էր, տենց կոնկրետ անունով չեմ հիշում։ Դիմել եմ, դիմում եմ գրել, ասենք գործի անցնելու համար։ Գրել եմ, ասել եմ, ու իջել եմ ներքև, հետո տղաներից ճշտել եմ։ Տղաներից ճշտել եմ, ասենք, ընդեղ ոնց աշխատանքը, ինչ ա, հետո աշխատավարձը, որ 60,000 դրամ ասեցին, չեմ հիշում։ Դենց ու չեմ գնացել ընդհանրապես գործի, ինձ թվացել է ես դուրս եմ եկել աշխատան, ասենք։ Դիմումը գրեցիք, մուտքա գրեցիք, հա, ձեր տվյալները թողել եք, որ ձեր հետ կարողանանք ավելի դուրս գալ։ Հա, ընդեղ լրացրել եմ, կոնկրետ չեմ հիշում, բայց ինչ թղթեր կա լրացրել եմ ես։ Լավ, զանգեցին ձեզ, հրավիրեցին, ընթացքվեցին դիմումը։ Հրավիրեցին ընդեղ, հա, ասեցին։ Երկրորդ հարկն էր, աղջիկները ինչ եմ հիշում կոնկրետ։ Լավ, հավիրեցին, հետո։ Գնացել եմ, ասել եմ ընդունված ես աշխատանքի, ես էլ չեմ գնացել էլ գործի, ճիշտն ասած, ասին ես ինչ օրվանից կգաս, համազգեստանաս, որ աշխատանքի ես չեմ գնացել, ու տենց էլ ընդհանրապես զանգ չի եղել։ Այսին աշխատանքը ձեզ նշանակել են, հա, հրամանագրել են որպես աշխատող։ Հարցեր։ Հա, ավելի շատ կոնկրետ չիմացա, հա թե չէ, ու ես էլ հետո որ չգնացի, ինձ թվաց չեն ընդունել, ու տենց չեմ գնացել, չեմ հիշում կոնկրետ, 800 չեք ստացել, ոչ մի աշխատանք, աշխատաժամանակի հաշվարկման տեղեկագրեր չեք ստորագրել, հա, չէ, այդ որ իրանց մոտ, չէ, չէ, չեմ ստորագրել, դժվարանում եմ ասելու, իսկ Արիկյանցի չասացիք, նշեցիք, որ ճանաչում եք։ Դե դրանից արդեն մի 8, կոնկրետ չեմ կարող հիշում, բայց 8-9 ամիս երևի կամ կավա տարի հետո, չեմ հիշում էլի կոնկրետ։ Զանգել են, ասել են մասիվ, այդ մասիվի դատարանից է, ասել են դու իմ մոտի աշխատում ես, ասել եմ ես ոնց աշխատող եմ։ Դենց իմացել եմ, որ այնտեղ գրանցված եմ աշխատում եմ, գնացել եմ, դիմում եմ գրել, դուրս եմ եկել աշխատում, որտեղ ես աշխատում եմ ուրիշ տեղ արդեն։ Այսինքն Արիկյանցը ձեզ զանգեց 9 ամսից 1 տարի, հա, մոտավորապես անց, կոնկրետ դրելուց հետո, ի՞նչ ասաց։ Ինչ բացրացրեց։ Ասաց դուք իմ մոտի աշխատողն եք։ Ասաց դուք աշխատող եք, հա, իր ստորաբաժանումը, ո՞րն էր Արիկյանցի ստորաբաժանումը։ 4 մասերի դատա, նոր մար կոնկրետ չգիտեմ մամ։ Հարավոր է աշխատնիակ։ Մարակացով։ Չէ, մասիվ եմ բարձացել, 4-րդ մասի։ Մասիվում եք դրում։ Նոր-նոր նկատում եք։ Նոր-նոր։ Կանչելած ես այսինքն, հա։ Գնացիք։ Ասես պետք է գաս գործի։ Գնացիք։ Գնացին։ Եվ զրույցը մեզ կասեք։ Գնացի, ասես պետք է գա գործի։ Ես էլ արդեն ուժ տեղ աշխատում էի, ասես չեմ, դա ես գիտեմ, չեմ էլ աշխատում։ Ու գնացել եմ մասի, ոնց կարամ անեմ, որ դիմում գրեմ դուրս կամ, էլի գնացել եմ նույն այդ լամպերի գործարանի մոտ, վարչությունը երևի։ Գնացել եմ ընդեղ, դիմումը գրել եմ էլի նույն երկրորդ հարկում ու գործից ազատվել եմ։